Առաջին եմ Հայկ Հովանեսյան, պարոն Փաշինյան, հարցս հետևյալն է, Ֆրանսպրեսի ինտերված հարցազրույցում դուք ասում եք, որ Հայաստանը ոչ թե Ռուսաստանի եւ Արևմուտքի արանքում է, այլ Վրաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի ու Իրանի, որի համար էլ պարզ է, որ ձեր ասածը նշանակում է ազդեցության պայքարի համար կիզակետ։ Համենայն դեպս, հետևաբար հարցը պահանջում է ըստ էության պատասխան։ Այն որ Հայաստանն այս ռեգիոնում այս հարևանների հետ բոլորս էլ լավ գիտենք եւ մեզ սակայն հետաքրքիր է, թե Հայաստան ինչպես է իրեն պատկերացնում միջազգային հարաբերությունների բարդ շրջանում։ Կարող ենք փաստել, որ Հայաստանը որոշել է գնալ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի ռեգիոնալացմանը, այս իմաստով Հայաստանը ինչ դերակատարություն է տեսնում 3++3 ռեգիոնալ ձևաչափին, իդեպ Իրանի արտգործնախարարի հետ հանդիպման այդ հարցը բարձացվեց 3+3-ը, ձեր մատնանշած բոլոր երկրները եւ Ռուսաստանը, որին մասնակցում են այդ երկրները, նաեւ Ռուսաստանը, որին դեմ է իդեպ Արևմուտքը, կարող ենք ասել, որ Հայաստանը մերժում է Արևմուտքի պարզած ձեռքը, գնալով հակամարտության կարգավորման գործընթացում Վաշինգտոնն ու Բրյուսելն ավելի նվազ ներգրավվածություն ունենալու են, թե ոչ։ Եթե ոչ, ինչ դերեք վերապահում Արևմուտքի համար հակամարտության կարգավորման գործում, կոնկրետ այս պահին ինչ տարբերություններ կան Վաշինգտոնի եւ Մոսկվայի առաջարկների մեջ, իդեպ Խովաև ժամանել էր Հայաստան, մենք անցած տարվանից գիտենք ռուսական առաջարկները, դուք ինքներդ ասել եք, այս անգամ Խովաևի վերած առաջարկը որևէ նորություն պարունակում է, թե ոչ։ Գիտեք, դուք մեջբերեցիք ճշգրիտ ըստ էության իմ տված հարցազրույցից մի հատված, բայց դրանից արդեն շղթայական, արված շղթայական հետևությունների հետ ոչ բոլորի հետ եմ ես համաձայն։ Մասնավորապես դուք ասացիք, որ մենք Արևմուտքի, չգիտեմ, Արևմուտքին դուրս ենք թողնում, բայց կներեք, մենք այս տարի ավելի շատ արևմտյան հարթակներում ենք բանակցություններ ունեցել, քան ոչ արևմտյան հարթակներում։ Ոնց եղավ, որ Արևմուտքին դուրս ենք թողնում։ Ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ, տեսեք, մեր ընկալումն է նա, ու բոլորի ընկալումն է նա, որ մենք ապրում ենք Արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում։ Ես ասում եմ, եկեք քարտեզին նայենք, ժողովուրդ, թվում է, թե պարզ գործողություն է, բայց այդ գործողությունն էլ մենք նորմալ չենք արել, որ մենք քարտեզին նայենք, մենք հասկանանք, ում արանքում ենք ապրում։ Մենք Արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում չենք ապրում, մենք ապրում ենք Վրաստանի, Թուրքիայի, Իրանի եւ Ադրբեջանի արանքում։ Հիմա սրա հետ կապված կան կասկածներ, որ այդպես չի։ Հենց ամբողջ խնդիրն էնա, որ մենք մեզ չենք ընկալում այդպես։ Դա ֆունդամենտալ խորը պրոբլեմներ է առաջացնում, եւ ելի եմ ասում, սա այսօրվա, երեկվա, երեքչի առաջօրվա խնդիր չի։ Մենք չենք նկատում, որ մենք Արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում չենք ապրում, բայց մենք մեզ ընկալում ենք եւ դիրքավորում ենք որպես մի երկիր, որը Արևմուտքի ու Ռուսաստանի արանքում ապրում, եւ հարցը ինչու՞ է կոմպլեմենտար արտաքին քաղաքականության վերաբերյալ, եւ կոմպլեմենտար արտաքին քաղաքականությունը հենց այս ընկալման արդյունքում է, որ մենք ենք Ամերիկանա եւ Ռուսաստաննա։ Այդտեն չի, բայց ֆիզիկապես դեն չի։ Եթե մենք լինեինք, օրինակ, Ալյասկան, կամ չգիտեմ, ինչ-որ ուրիշ տեղ, կամ Եվրոպան լինենք, կարող ենք հասկանայինք, բայց դեն չի, ժողովուրդ, հասկանում եք, ընդ որում շատ պարզ բան է, բայց տեսեք այդ հայտարարությունը, որ թվում է, թե շատ պարզ արձանագրում է, ինչ բան է, քննարկում է առաջացրել։ Հենց այդ քննարկումը էական չի բովանդակությունը, արդեն պրոբլեմի մասին խոսում է։ Մենք Ռուսաստան, դեպի Ռուսաստան, մենք այսօր չենք կարող հասնել Ռուսաստան, մենք Ռուսաստան հետ անմիջական սահման չունենք, մենք չենք կարող Ռուսաստան մուտք գործել մեզ Ռուսաստան հասնելու համար, առնվազն մեր իմ նշած երկրներից որևէ մեկի կամ օթային կամ ցամաքային տարածքով պետք է անցնել։ Նույնը եւ Միացյալ Նահանգների պարագայում, նույնը եւ Եվրամիության պարագայում։ Այսինքն մենք
քաղաքականություններ ենք մշակում, իսկ կոմպլեմենտարիզմի գաղափարներն ա, որ դե Ամերիկայի ու Ռուսաստանի արանքում, իսկ կներեք, միջև Ամերիկա ռուս, որտեղ ով ենք մենք հասնում Ամերիկա եւ Ռուսաստան։ Մենք նույնիսկ ինտերնետ չունենք, այնպես ուղիղ։ Մեր ինտերնետը դեպի արտաքին աշխարհ կամ պետք է Վրաստանով անցնի կամ բանով մեր շրջապատող երկրներից մեկով, եթե միջև այն պահի, երբ որ մենք արբանյակային ինտերնետին լիարժեք հասանելիություն կունենանք։ Այսինքն այդ իմ հայտարարությունը ես մեր ընթացիկ տրամաբանության մեջ ոչ մի բան չի փոխում, ես ուշադրություն եմ հրավիրում, ընդամենը մեր ուշադրությունն եմ հրավիրում, որովհետև էստեղից էլ գալիս է շղթայական մյուս բաները։ Որ օրինակ 2021 թվականի խոսակցությունն եմ ուզում հիշել, 21 թվի գարնանը, այդ բանի թշնամանքի և թշնամության մասին, որ ինչ որ մեկը մեր թշնամին ա, թե մեր թշնամին չի, ասենք շատ ուժեղ և ընդ որում կարևոր դիսկուրս ա, լավ, շատ լավ, եթե թշնամին ա, կամ ենթադրենք թշնամին ա, կամ հաստատապես թշնամին, բայց դա ում պրոբլեմն ա, ում պրոբլեմն ա, դա մի հատ մեկը կարա բացատրի, դա իրա պրոբլեմն ա, թե մեր պրոբլեմն ա։ Եվ մենք տարբեր հեռու-հեռու տեղերում մեր ունեցած շփումներով բանով, մենք մեզ համար տպավորություն ենք ստեղծել, դե որ դա իրա պրոբլեմն ա, իսկ դա իրականում մեր պրոբլեմն ա։ Եվ այդ նույն խնդիրը մենք ունեցել ենք 15 թվականին։ Սա մեղադրանք չի, շատերը փորձեցին ասել, հիմա էլ բանի հայոց ցեղասպանության բանը պատասխանատվությունը Փաշինյանը փորձում է գցել Ռուսաստանի վրա, ոչ մեկի վրա, ես ասում եմ եկեք մենք հասկանանք, մենք մեզ հասկանանք։ Եվ իմ կարծիքով այդ ընկալումը մեր ֆունդամենտալ պրոբլեմներն ա, որ մենք ասում ենք, որ բան ա, մենք գտնվում ենք Ռուսաստանի և արևմուտքի արանքում։ Սա ես ասածը ոչ լավ ա, ոչ վատ ա, սա մի բան ա նշանակում, մենք նույնիսկ գլխի չենք մենք որտեղ ենք։ Եվ հետևաբար, եթե մենք գլխի չենք մենք որտեղ ենք, մենք ո՞նց ենք մեր հարցերը լուծելու։ Մենք այո, ամեն օր մեր լրահոսը, որ նայում ենք, կամ մեր վերլուծությունները շատ դեպքերում ենք, մեզ տենց տպավորություն կարարնի, թե աշխարհում 3 երկիր կա. Ռուսաստանը, Ամերիկան ու Հայաստան, ու վերջ։ Մենք ենք մեր սարի տրամաբանությունն ա, Ավստրիան, հասկանում եք, ես ասում եմ, եկեք բան անենք, եկեք դուրս գանք այդ տրամաբանությունից։ Բարեբախտաբար ա, թե դժբախտ, ես գնահատական նույնիսկ չեմ տալիս։ Այդ նրանից ա նաև, որ մենք բանը, ընդհուպ կարող ա պարզվի, որ մեր կրթության որակից ա գալիս, որ մենք մեզ թվում ա, թե մենք Ամերիկայի և Ռուսաստանի արանքում ենք, ոչ, մենք Ամերիկայի և Ռուսաստանի արանքում չենք, մենք Վրաստանի, Թուրքիայի, Իրանի և Ադրբեջանի արանքում ենք, և մեր լինելիությունը, մեր երկարաժամկետ առումով մեր պետության զարգացածության մակարդակը, մեր պետության մակարդակը, մեր պետության լինելիությունը կախված ա այս ըմբռնումից, որ մենք հասկանանք, թե մենք այս ուր ենք, և հասկանանք, որ առաջին հերթին ըտեղ պետք ա մեր հարցերը կարգավորենք, այս հարթության վրա պետք ա մեր հարցերը կարգավորենք։ Եվ մեր քաղաքական իշխանության ամենամեծ դավաճանություն, երևի, եթե օգտագործենք այդ բառը, դա, որ մենք մեր ժողովրդին երբեք չենք լսել, երբեք չենք լսել և չենք հաղորդակցվել։ Ես հիշում եմ վերջին 30 կամ ինչքան եմ հիշում, գուցե մի քիչ ավելի, հա, հիշում եմ էլի,
Mi-kich pakas, ayo hishum em verchin 30 tarva antatskum. Meng bolores, vordeg meng egelenk tsanunt kelni, knunk kelni, harsanik kelni, havakuyt kelni, depkheri 90 yev avel tokosum khagutsyan kenatsa hnchela. Այսինքն ժողովուրդը, որ ոչ ուղի եթեր կա, ոչ հարցազրույց կա, ոչ իման, բայց այդ խաղաղության կենացը հնչելը, ու մենք երբեք այդպես էլ չենք խորացել հասկանալու ինչ նկատի ունի ժողովուրդը, եւ մենք ժողովրդին չենք բացատրել, թե դա ինչպես կարող է լինել հասանելի, մենք խփել ենք մեր ժողովրդին. Ես Քննիչ հանձնաժողովում իմ ելույթը ինչի մասին էր, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հարցում վարելա ֆեյք քաղաքականություն։ Այն նպատակները, որոնք հայտարարված են եղել, այդ նպատակները հենց առաջին օրից եղել են անհասանելի եւ անիրագործելի։ Հենց առաջին օրից Հենց առաջին օրից բանից առաջին օր նկատի ունենանք, ասենք, Լիսաբոնի գագաթաժողովը։ Հենց առաջին օրից եղել են անհասանելի։ Եվ մենք գնացել ենք ժողովրդը խմել է խաղաղության կենացը, չենք հասկացել, չենք ընկալել, դրան մենք Արողակարքային տրամաբանությամբ ավելացրել ենք ված չեն կարել սխալ չեն կարել ավելացրել ենք բանակի կենացը, բայց հետո հետևից չեն գնացել տենանք այդ կենացի տակ եւ հետևում ինչ կա։ Ես այսօր ասացի, այսօր Հայաստանի Հանրապետությունում շարքային պայմանագրային զինծառայողներ կան արդեն, որ ստանում են 599,000 դրամ աշխատավարձ։ Ընդ որում դա ես խոսում եմ արդեն փաստացի ատեստավորման արդյունքում, բայց ատեստավորումը ավելի բարձր աշխատավարձերի հնարավորություն է բացում։ Ասենք, կա ատեստավորման բանաձև, այդ բանաձևով այս 599-ը հարկերը ներառյալ։ Եթե հիշողությունս չի դավաճանում, այլ մեխանիզմներով մենք հնարավորություն ունենանք, որ հարկերը հանած, այսինքն մաքուր 500,000 դրամ աշխատավարձ ստանան բանակում, կամավոր ատեստավորման արդյունքում։ Բա մենք մեզ հարկ չենք տվել, ու չենք տվել, կամ տվել ենք, լավ չենք տվել, 120,000 դրամ ստացող զինվորով բանակը ո՞նց ենք հակադրում խաղության ձգտմանը։ Սա ինձ էլ ա վերաբերում, առաջին հերթին ինձ ա վերաբերում, բայց հիմա ինչ որ ես ասում եմ եւ ինչ որ ես անում եմ, գուցե ուշացումով փորձում եմ ասել եւ անել այն, ինչ որ պիտի ասեի 20 թվից առաջ, բայց ձեր եզրակացությունների հետ բացարձակապես համաձայն չեմ, որ մենք արևմուտքը իրոք չէ, ոչ թե համաձայն չեմ, ուզում եմ ձեզ հակադարձեմ, դա իրոք այդպես չի, բացարձակապես այդպես չի։ Այս ընթացքում վերցրեք, ես քանի հեռախոսազրույց եմ ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ։ Եվ ասել եմ եւ էլի ասում եմ, որ շատ բարձր եմ գնահատում Միացյալ Նահանգների ջանքերը, որովհետեւ իրոք շատ լուրջ ջանքեր են գործադրում խաղաղության պայմանագիրը հնարավոր դարձնելու համար։ Եվ այստեղ էլ պետք է էլի ասել, ոչ թե հակադրելով, Ռուսաստանի բանակցային ակտիվությունը, այո, որոշակի նվազել է, եւ նվազել է կապված ոչ թե նրա համար, որ իրանք չեն ուզում հարցի կարգավորում, այլ իրանք Ուկրաինայի իրադարձությունների հետ կապված, պարզա չէ, որ ամբողջ այն ժամանակը եւ էներգիան, որը ենթադրվում էր, որ այլ պայմաններում կներդնեին, հիմա չեն ներդրի։ Բրյուսելում, եթե օրինակ իմ հաշվենք վերջին տարիներին ավելի շատ որտեղ եմ հանդիպումներ ունեցել կամ որ հարթակներում ենք բանակցել, միանշանակ արևմտյան հարթակները կգերակշռեն
Բայց նրանից չի, որ մենք ուզեցել ենք, որ Ռուսաստանը դուրս մղվի կամ արևմուտքը դուրս մղվի, այլ եմ ասում օբյեկտիվ հանգամանքների պատճառով։ Ուկրաինայի իրադարձությունների պատճառով, այո, Ռուսաստանի բանակցային նախաձեռնողականությունը եւ ակտիվությունը որոշակի նվազում է, բայց մեզ պետք էր բանակցություն եւ պետք է բանակցություն։ Մենք ուզում ենք արդյունք արձանագրել։ Այս համատեքստում Խովաևը ինչ որ նոր բան ձեզ առաջարկել է, պարոն Փաշինյան։ Ոչ։ Եվ այդ համատեքստում, այո, շնորհակալություն, որ նյուանսը հիշեցրեցի, հիմա օրինակ Արևմուտքի եւ Ռուսաստանի դիրքորոշումներում մեր ընթացիկ իրավիճակի հետ կապված ավելին ասեմ, մենք տեսնում ենք, որ ներդաշնակեցում է տեղի ունենում, ներդաշնակեցման միտումներ են տեղի ունենում։ Այդ թվում նաև նախորդ հարցից մեկի հետ կապ ունի, թե միջազգային հանրությունը ինչ կոնսոլիդացիա է ապահովում։ Բայց նաև դա տեղում եւ դաշտում արտահայտելու, հողի վրա արտահայտվելու համար ինքը որոշակի պրոցես պետք է անցնի։ Բայց եթե դուք դա որպես մտավախություն եք ասում նաև, որ արևմուտքին կարող ենք դուրս, ես ձեզ հավաստիացնում եմ, որ իրոք այդ մտավախությունը բան չունի, պետք չի տենց մտավախություն ունենալ։ Անկեղծ եմ ասում, ձև չկա ասածիս մեջ։ Պարոն Փաշինյան, մի հարց թեթևակի, այսպես Ալիևը ասում է, որ իրեն խոսակցություններ են հասնում, որ փորձում են վերականգնել Միսկի խմբի ձևաչափը։ Ինչ եք ակնկալում։ Ուզում եմ հասկանալ, Հայաստան ինչ-որ քայլեր անում է, որ Միսկի խմբի ձևաչափը վերականգնվի, թե ոչ։ Հայաստանը քայլեր անում է, որպեսզի բանակցությունները մաքսիմալ արդյունավետ առաջ ընթանան։ Ձևաչափը։ Եվ գիտեք, իրական Միսկի խումբը, Միսկի խմբի համանախագահությունը ոչ մեկ չի լուծարել։ Եվ Միսկի խմբի համանախագահները իրենք կարող են, որ ու միջալոց ի՞նչ է տեղի ունեցել Միսկի խմբի համանախագահության հետ։ Տեղի ունեցել են, որ 2022 թվականի փետրվարին համանախագահողներն ասել են, որ Ուկրաինայի իրադարձությունների հետ կապված համանախագահողների առնվազն մի մասը հրաժարվել է շփվել մյուս մասի հետ, որը բացարձակ կապ չունի բովանդակային առումով ոչ Հայաստանի հետ կապ ունեցել, ոչ Ադրբեջանի, ոչ Ղարաբաղի։ Հիմա մի X պահին նրանք կարող են որոշել սկսել նորից շփվել իրար հետ։ Նկատի ունեմ այս առումով մի քիչ Հայաստանի եւ Ադրբեջանի դիրույթից կարող է դիրույթից դուրս կարող են նաեւ որոշակի պրոցեսներ լինել։